9 իր, որոնք պետք է ամեն օր լվալ. Խոհանոցային սրբիչներ. Ուսումնասիրությունների համաձայն, խոհանոցային սրբիչները խոհանոցի ամենավարակիչ մասերից են, նույնը վերաբերում է լոգարանի փոքր սրբիչներին, քանի որ դրանք օրական մի քանի անգամ եք օգտագործում, շատ արագ են կեղտոտվում։ Բանալիներ. Բանալիների մակերևույթին նույնքան բակտերիաներ կան, որքան վերելակի կոճակի վրա։ Մենք երբեք չենք մաքրում բանալիները և բռնում ենք կեղտոտ ձեռքերով։ Դրանք ընկնում են փողոցում կամ շքամուտքում, բաֆում են կեղտոտ գրպաններում և տուն են բերում անհավանական մեծ թվով բակտերիաներ։ Լոգարանի սալիկ. Չափազանց կեղտոտ սալիկները մաքրելու համար, ջանքեր չգործադրելու համար, անհրաժեշտ է դրանք լվալ ամեն անգամ լոգանք ընդունելուց հետո։ Աման լվալու սպունգ. Թերևս խոհանոցի գրեթե ամենակեղտոտ առարկան է։ Մենք դրանով սրբում ենք կտրտելու տախտակը, սանհանգույցը, երբեմն նույնիսկ սեղաններ։ Դրանից հետո պետք է այն ախտահանել։ Լավ լվացեք և թաց վիճակում մի քանի րոպեով դրեք միկրոալիքային վառարանի մեջ։ Վառարանը միացրեք ցածր ջերմաստիճանով։ Ուշադիր հետևեք, եթե սպունգից սկսել է ծուխ բարձրանալ, պետք է ավարտել ախտահանումը։ Տան բոլոր լվացրանակոնքերը։ Չնայած մտածում եք, որ ձեռքերը կամ ամանները լվալուց հետո ձեր լվացարանակոնքը ևս մաքրվում է, մոռանում եք մեծաթիվ բակտերիաների մասին, որոնք կան դրա պատերին։ Ջրով թրջված սպասք. Գիշերը ուտելիքի մնացորդները թրջված թողնելը միայն դժվարացնում է լվալը։ Սրճեփ. Սա լավ միջավայր է բազմազան միկրոբների և բորբոսի համար, ուստի այն ևս պետք է ամեն օր մաքրել։ Կտրտելու տախտակ. Կտրտելու փայտե տախտակը, որում սնկեր և միկրոբներ կան, պետք է ուտելիք պատրաստելուց հետո մի քանի րոպեով դնել քացախաջրի մեջ, մեկը մեկ հարաբերակցությամբ։ Բացի դրանից, կտրտելու տախտակը ոչ միայն փայտե, անհրաժեշտ է պարբերաբար ախտահանել։ Դրա համար օգտագործեք 1 թեյի գդալ կերակրի սոդայով և 0.5 լիտր տաք ջրի լուծույթ, որով 5-10 րոպե մշակելուց հետո տախտակը հոսող ջրի տակ ողողեք։ Եվ վերջինը, դիմահարդարման վրցիններ և սպունգներ։ Եթե երկար ժամանակ նույն վրցինն եք օգտագործում, այն կարող է բակտերիաների բույն դառնալ, որը հետո կքսեք ձեր դեմքին։ Ուստի այն պետք է դիմահարդարվելուց հետո լվալ տաք օճառաջրով։